Ամբողջ պարահամանակը տրամադրում եմ և լավադարով շարունակել։ Всё! Հարսիկի ծաղիկները քիչ հետո կհասնի տեղ։ Գնում են գեղեցկացնելու երկու առիթ, մեկը գտնվում է Երևանում, մյուսը Գյումրիում։ Հիմա ես քեզ կնվիրեմ, չէ, կփոխանցեմ ծաղիկներ։ Մեկը հարսանեկան լավ առիթ է, մյուսը արդեն բանակի քեֆ և ծննդյան օր։ Հաշված րոպեներ հետո հասնելու ենք արդեն Լիանա Գարդեն, որտեղ մեզ հասցնում է ընկերների մեջ եղած գեղեցիկ ու բարի հարգարժան սերը։ Հարգանքներս, Էդգար ջան, Գոռը գտնվելով Լոս Անջելեսում, շնորհավոր որոշել է իր ընկերոջը Համարյա ճիշտ է։ Գագիկին ամուսնանալու առթիվ մի ճոխ սիրուն նվեր անել։ Նվեր, իսկ թե ինչ նվեր, փորձենք գուշակել։ Սա այն հարգանքն է, որը պետք է լինի բոլոր ընկերների հանդեպ։ Խառիկի մասնակից դառնանք։ Հիմա զանգեմ Թավորին, սպասեցի, որ գաս իրար հետ քայլ։ Ընեցեք տալի, որ ես ուրախ գնամ Գյումրի։ Շնորհակալ եմ բարձր սպասարկման համար, ապրեք, մենք գնացինք։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Հարազատներ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Հուսով եմ ամեն ինչ լավ է, որովհետև մեզ մոտ էլ ամեն ինչ շատ լավ է ու հիանալի։ Այնքան հիանալի, որ փայլում է Արարատը, ինչպես նաև Սիսը։ Երկուսով հիմա գեղեցկացնում են մեր օրը, իսկ մենք գնում ենք գեղեցկացնելու երկու առիթ։ Մեկը գտնվում է Երևանում, մյուսը Գյումրիում։ Մեկը հարսանեկան լավ առիթ է, մյուսը արդեն բանակի քեֆ և ծննդյան օր։ Մեր հերոս ուժեղ տղերքը արդեն զորակոչվում են բանակ և պետք է գնան պարտքը տան հայրենիքի։ Իսկ մեզանից կախված այն է, որ գնանք և մաղթենք լավագույնը, համբերություն ծնողներին և անփորձանք ծառայություն զինվորներին։ Հիմա մի հատ էլ մեր Սուրբ Լեռը նկարի, Վարդան, որ շարունակենք մեր գեղեցիկ ճանապարհը և հայտնեմ ձեզ հետևյալ լուրը, ընկերներ, լուրը հիմա այստեղ ճանապարհի վերանորոգման աշխատանքներ են գնում։ Մենք մեր նոր մեքենայով ենք, որ իրեն շատ լավ է զգում ճանապարհներին, այնպես որ ուրախ եմ ձեզ հայտնել, որ մենք ավելի ապահով ենք և ավելի բարձր։ Բարձր ենք, չէ՞, Վարդան։ Էսի բարձր է, չէ՞, Մերսեդեսից։ Ավագին հետաքրքիր տեխնիկա է։ Մեր Գարո աղբերն ա տվել մեզ հոկտեմբերյանցի Հացիկ գյուղից, սենց անուշ աղբեր։ Ասաց տարեք քշեք այ աղբեր, ինչ եք Մերսեդես քշում։ Մենք էլ վերցինք, սկսենք քշել։ Ապրես Գար ջան, լավ ավտո ես տվել, շնորհակալ ենք։ Ու շատ լավ ա, որ հիմա շնորհակալություն եմ հայտնում, որովհետև հակառակ դեպքում, եթե լավ մեքենա չլիներ, ամբողջ օրը բողոք էի անելու տեսանյութերի մեջ։ Ահա, հետո վեր։ Սանիկս էր, հա, նայիրը, նայիր, բարև։ Դե գնանք, բարեկամ, գնանք։ Հիմա ցույց տու ճանապարհը, որը որ վերանորոգվում է։ Հիմա կամրջի հատվածն է, ընկերներ քանդել են ու սարքում են, որ ավելի վստահ լինի ճանապարհը բոլորիս համար։ Տեսեք, շինարարություն է։ Արարատյան դաշտավայրում աշխատում է տրակտորը և լիքը լավ մարդիկ, ու մենք շնորհակալ ենք։ Տես ինչ են սարքել, այ։ Լայնացնում են իմ կարծիքով Վարդան ճանապարհները։ Շատ գեղեցիկ գործ են անում, ապրեն։ Հիմա շարունակենք, մինչ կհասնենք նոր ճանապարհ։ Բարեկամներ, ահա մի փոքր խցանում է, բայց մենք հասկանում ենք ինչի համար է, մեր ճանապարհը սարքելու համար է, ամեն ինչ հիանալի է և մենք ուրախ շարունակելու ենք մեր ճանապարհը, գնանք հասնենք Երևան, այնուհետև Գյումրի։ Ընկերներ, մենք գալիս ենք Երևան, հետո Գյումրի։ Հարգելի երևանցիներ և գյումրեցիներ, ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ մենք գալիս ենք։ Միթե գեղեցիկ և հեքիաթային չի մեր Մասիսը այսօր։ Այսօր շողում է, առանձնահատուկ շողքեր կան Մասիսի վրա առկա։ Տեսնում ես ու հիանում, հələ նայ, ձյունը տենց հալվել է, մնացել է վերևը։ Այսինքն դա նշան է, որ եղանակները տաքացել են։ Հրաշք ուղղակի։ Ահա, մենք հասանք արդեն Փարաքար օդանավակայանի խաչմերուկ։ Հաշված րոպեներ հետո հասնելու ենք արդեն Լիանա Գարդեն, որտեղ մեզ հասցնում է ընկերների մեջ եղած գեղեցիկ ու բարի հարգարժան սերը։ Գոռը գտնվելով Լոս Անջելեսում, Լոս Անջելեսյան կապեր են այստեղ։ Լոս Անջելեսում ապրելով որոշել է իր ընկերոջը Գագիկին ամուսնանալու առթիվ մի ճոխ սիրուն նվեր անել։ Հարգանք եւ օրինակելի պահվածք, որ մենք հենց հիմա նկատում ենք այս պահերի վրով։ Դա վրով չէ, այդ պահերի հետ կապված, էլի։ Ուղղակի մի բառով սաղ այդ ամեն ինչը ասում է, դրա համար լավ, ոչինչ, ներող կլինեք։ Մի խոսքով, սա այն հարգանքն է, որը պետք է լինի բոլոր ընկերների հանդեպ, որովհետև դա է ճիշտ ընկերության բանաձևը։ Մեկը մյուսի ուրախությունով ուրախանալը, հարկ եղած դեպքում օգնելը ամրացնում եւ հարստացնում է ընկերությունը։ Այս պահին մեր Գոռ աղբերը Լոս Անջելեսում գործերը լավ է, իր համար այնտեղ ապրում, բայց իր անգերը Հայաստանում էլի լավ է գործերը, բայց դե Հայաստանում է։ Դրա համար մենք հիմա Հայաստանում ենք, գնում ենք շնորհավորենք Լոս Անջելեսյան ձևով։ Իսկ մեզ այդ հարցում օգնելու է հարսանիքի սրբությունը, քավորը, քավորական ընտանիքը, Հարութը, մեր Հարութ աղբերը Գոռի աղբերն է։ Հայաստանում է ու Գոռի ներկայացուցիչը։ Մի բան էլ քավոր, ջան եմ ասել։ Քավորն է մեզ զանգե, Հարութ քավորը։ Գնանք քավորի հետ խոսենք, Վարդան, մտնենք գեղեցիկ անակնկալ անենք։ Հանդիսավարն էլ է այնտեղ, բարեկամ է։ Իսկ մենք ինչպես միշտ խցանման մեջ ենք։ Օդանավակայանի խաչմերուկ հասնելիս միշտ խցանման մեջ ես ընկնում, որովհետև տեսեք, եկան, սիրուն, միացրեցին աջ թարթիչը ու մեր փոխարեն անցան։ Այս սա է խնդիրը հայոց օդանավակայանի մատույցներ չհասած։ Բայց դե մենք զիջող ենք ու հարգանքով, ոչինչ։ Մի օր էլ հնարավոր է մենք նման բան անենք։ Այնպես որ ներողամիտ ենք մոտենում այս հարցին եւ ուղղակի մի թեթև, սահուն, գեղեցիկ ձևով Porsche գոռացնում ենք, չէ, լավ չգոռացրինք, որտեղ կհանգնանք։ Ընկերներ, մենք հասնում ենք այն ռեստորանը, որտեղ որ առիթն է հենց հիմա անցկացվում, Լիանա Գարդեն ռեստորան։ Հենց հիմա գեղեցիկ սահուն աջ ենք անում ու բարձրանանք Լիանայի մոտ։ Հələ շուտ է, չէ՞, մեր նոր մեքենայի մասին խոսալու։ Հա, թող մատ մեր հետևորդները, մեր ընկերներն ու բարեկամները ծանոթանան, հետո ում ինչ հարց հետաքրքիր է, տվեք կպատասխանենք մեկնաբանություններում կամ հաջորդիվ տեսանյութերում։ Հա, հաջորդիվ տեսանյութերում առավել ճիշտ կլինի այդ հարցը լուծել։ Իսկ այստեղ պարկած ոստիկանների պակաս ուղղակի չկա։ Ամեն 5 մետրը մեկ մի հատ դղք կա։ Ահա, վсё, տեսար։ Այս է սիրուն, նայ նորից։ Հոպ, հոպ։ Գնացինք։ Այս անգամ մեր մեքենան մի քիչ ջղայն է, շատ տենց ագրեսիվ ձեներ է հանում։ Ընկերներ մեզ ուղարկեցին ուղիղ էս կողմեր, մենք դեմ չենք, ավելին ասեմ, մի բան էլ կողմ ենք, որովհետև ես պետք է կերպարանափոխվեմ։ Հա, մոռացել էի Վարդան։ Որոշել եմ մի քիչ տենց հարսանիքների տեղ ուրիշ մտնենք էլի, չէ՞։ Զալեր, որտեղ մարդ կա, որովհետև ինձ ասում են բան ար էլի, ասում է տոնական հագնվի։ Շուտով, ընկերներ, շուտով։ Այս GDR-ով ես պետք է ստիլ ընտրեմ էլի։ Եթե իմ հետևորդների մեջ ստիլիստներ կան, խաբար արեք, հարց չկա։ Օգնեք ճիշտ հանդերձանք ընտրելը։ Լայնարձակ Լիաննա Գարդենի ավտոկայանատեղին է, որտեղ տեղ գտավ մեր մեքենան, մեր նոր մեքենան։ Եվ մենք հիմա Մասիսի ֆոնին հավեսով հեռանում ենք, գնանք ուրախ առիթի մասնակից դառնանք։ Հիմա զանգեմ Թավորին, ասեմ Թավոր ջան, հավաքվել են հյուրերը։ Հարսանիքի հյուրերը հավաքվել են ամբողջովին։ Անպատճառ։ Բա ինչի ինձ չթողին ես կայնեմ ընդ, օրինակ։ Այ ընդ։ Ընդ տեղ չկա։ Ոչինչ, ոչինչ, մեկ ուրիշ անգամ մենք անպայման կկանգնենք ստե։ Հազար բարին, հարգանքներս, լավ եմ։ Դուք լավ ելնեք։ Բան, ախպեր, մեր ախպերն է։ Հայկ։ Քննեմ գալիս է ստե։ Թող Հայկ բարեկամը գա։ Հայկ երգիչ, իմ անուշ աղբերը, բայց ես իրա հələ մի րոպե ասեմ, Հայկ Սարգսյան էր ոնց էր Հայկ Ս Ար Գ Ս Ե Ան Հայկ Սարգսյան, աղբերս, ճիշտ եմ ասում, այս մեր Հայկը։ Տեսաք, ինքն էր հենց նոր եկա։ Սա բան ենք անում, Հայկի հետ ենք եթում։ Հուսով եմ հարսանիքի հյուրերից մեզ չեն նկատի, կամ ստե ինչքան առիթ կա, ինչ պետք է իմանան ու առիթին ենք եկել, չէ՞։ Տեսնենք Հայկը երբ է գալի։ Որ ինչ ծուխ ան, մոր։ Հա, էսի բան մաղալի ծուխն է, լավ։ Դե ստե ես ասի, ձաձը ասաց ռադելի ինձ չէ տարկում դու ով ես։ Բան արի էլի, ես էլ ասի լավ, դե հելնեմ վերև կայնեմ, ինչ պետք է անեմ։ Ախպեր, ես նկարել եմ, հա։ Հայկ Սարգսյան, այո, այդ դուք եք։ Գործով եք այստեղ, թե ուղղակի։ Հարգանքներս, տեսա, կանգնեցի, սպասեցի, որ գաս իրար հետ քայլենք, ինչ վատ ա, որ քայլենք, չէ՞։ Էս ինչ լավ առիթով ես։ Նկարվենք դաժե իրար հետ, չէ՞։ Իմը պրոստը վիդեո է, այս ֆոտո չեմ սիրում, էլի։ Գնանք գեղեցիկ հանակենք։ Դու հարսանիքի տեղն ես։ Հա։ Օ, բարեկամ, շատ լավ է։ Հա, հարսանիքի տեղ ենք եթում։ Գագիկի հարսանիքն է։ Հա։ Բարեկամ, շատ հարազատ ես ինձ, էլի, չգիտեմ, ախպեր, դու ես քեզ հարազատ եմ թե չէ, բայց դու ինձ հարազատ ես։ Սա զանգեմ քավորին առիթի։ Կարող է հարսանիքի ժողովուրդ են դուսը, բայց որ զալում կլա։ Քավոր։ Քավոր ուր ես։ Բարեկամս, ուր ես դու։ Ստեփան ջան, ես զալը նստած եմ։ Մոտենամ արդեն։ Երկրորդ հարկն ես թե առաջի։ Չէ, մեծ զալն է, մեծ։ Մեծ ես, հա, թե հենա։ Դե ես էլ եմ ստե, ինչ ճիշտն ասած։ Այս ֆոյեում ես դու, Ստեփան ջան։ Հա։ Ֆոյեում ես։ Չէ, ֆոյեում չեմ, դուրսն եմ, լրիվ դուրսն եմ, որ հանկարծ չնկատվի։ Հայկ ջան, դե շնորհակալ ենք բարձր աշխատանքի համար, կապի մեջ, հեսա գալիս եմ ներս։ Դե Քավոր ջան, արի մեզ դիմավորի, տենանք ինչ ենք անում, լավ։ Լավ ախպերս։ Լավ, լավ։ Բարեկամներ, ամեն ինչ ուղղակի հիացմունքային է։ Հարսիկի ծաղիկները քիչ հետո կհասնի տեղ իր ամուսնու Գագիկի ընկերոջ կողմից, Գոռի կողմից, ով բնակվում է Լոսում։ Լոսի հայերից է նա։ Ես ինչ, հա, պետքա որ գրած լինի բարեկամ ինձ անունները, չի գրել, լավ։ SMS ա գրել սովորական։ Նայեմ, հա։ Չի գրել ոչինչ, չգրել ա։ Պես ան Գագիկ հարսիկը Ալիսա, Ալիսա Լոս Անջելեսի ընկերն է նվեր անողը գո։ Մնում է գա քավորը։ Մենք ամեն ինչ գիտենք, քավորը հանդիսավարի հետ միասին որ գա, շատ գեղեցիկ պահ կլինի։ Վարդան, մի քիչ Լիաննա Գարդենի գեղեցկությունը նկարի, էլի։ Այ, Անուշ ախպերն է։ Հեսա գալում եմ, կայն, կայն ախպեր։ Տեղ չէ թակ, մի րոպե։ Մեր ախպոր վիդեոները ես նայում եմ, էլի մեկու մեջ։ Սենց ակտիվնի հանդիսավար է։ Այդ տոմսերս են։ Կարող է ես վերցեմ այդ համ։ Քավոր ջան, մտել ընձի առեք, էլ ինչ պետք է լի որ։ Էդգար, հարգանքներս Էդգար ջան, հաճելի է։ Ես քո ակտիվ ելույթները տեսել եմ, տենց ուժեղ վարում ես ախպերս։ Ճիշտ է ասում, ինչ ասում է, միացրած չի, բայց ոչինչ։ Ոնց միացրած չի, լրի միացրած է, ես։ Հա, այստեղ գրածա ոչ բանը, երեխեքը Դուբայ են եթում, տակը մանր տառերով հնարավոր է հանդիսավարը Աղվերա։ Հա, Աղվերան ինչ է։ Ախպերս, դե ես էլ եմ Դուբայ ուզում, արի թող քեզ Աղվերան, զի Դուբայ քավորն էլ կարա ասել։ Նույն գներն ա, Քավոր։ Հարգանքներս, ուժեղ քավոր է, քավորի ոնց կսել, քավոր ջան, քավոր ես։ Հա, դու Հա, ինձ հարկավոր է նայիր բարեկամս Էդգար ջան, ուղղակի ասում ես անակնկալ կա, կարաս ասես Մարգարյան Ստեփան, կարաս չասես Մարգարյան Ստեփան, ուղղակի անակնկալ կա, մտնում եմ, խոսափողը տալիս ես, ես մի քիչ խոսում եմ, նվերներ տալիս եմ ու գնում եմ Գյումրի։ Հա, Գյումրի։ Գնացինք։ Вообще որ Գյումրի չլներ պատվերը, տալու Եղեգնաձոր, բայց Գյումրի եմ։ Սովորենք քեզ Եղեգնաձոր տնանք, դրա համար։ Հա, բարեկամս։ Հիմա մի գեղեցիկ, անզուգական, էսի չէր եմ, չէ՞ որ Դուբայ տոմս է։ Հիմա կասի հան այդ պահերը։ Սա ախպորը բանանեմ, հա, այն մեր հաշիվը կամ ախպորը։ Հա, կարող ենք։ Իհարկե։ Չէ, էլի չի երևում։ Էսի չի երևում, չէ՞, չեն էլ կա պատկերացնեն ինչա։ Հա, всё, հա։ Բայց բանը, Սյոմոշտի նստե չի, նստած հաց են։ Թող գան, կազմակերպենք, որովհետև այդ կարև Մի 5 րոպե սպասենք, ախպերները գան։ Հա, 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 այդ գարես, հա։ Քավոր ջան, դու գնա։ Հա։ Նստի ու վայելի։ Всё։ Քեզ էլ եմ գովացել ահագին, ասել եմ քավոր ունենք, աշխարհը չունի, քավորը մարդ չի, սրբություն է։ Ընկերներ, ինչպես նկատեցիք, Դուբայի պահ կա այստեղ, բայց զույգերը, թե Ալիսան, թե Գագիկը ընդհանրապես չեն պատկերացնում։ Հա գիտեմ, որ ինչ-որ գոռը հաստատ հենց այնպես նվեր չի անի, բայց չեն կարա պատկերացնեն ուղղակի, որ Դուբայ։ Հաջողություն քավոր, լավ մնացեք, կգամ։ Ուրեմն չեն պատկերացնի, որովհետև հիմա Ասիայում մի քիչ խառն է երկրների իրավիճակը եւ չեն էլ պատկերացնի, որ տոմս կարող է լինել այդ կողմ, բայց հենց դա ես կօգտագործեմ, Վարդան, կասեմ, եթե լիներ կգնայիք Դուբայ, բայց քանի որ չկա, գնում եք Վրաստան։ Ինտերվյու եմ վերցնում, էլի, տենց օդի մեջ։ Արագի մեջ, ժոգիր։ Մի քիչ զրույց անենք իրար հետ։ Հա։ Բո, արի մտել տանք։ Ջանը։ Ոնց ա ելել։ Հա, լուրջ եմ, ախպեր, ես տենց եմ, այս է ջիկյար, հա, բա եթեր ենք, ախպեր, հիմա գրիմ մրիմ չկա, էլի, հիմա սենց է։ Ասա։ Հա ջան, ասա։ Ոնց է ստացվում, ինչ խորհուրդ կտաս այն մարդկանց, ովքեր ուզում են էլի հանդիսավար լինել, որովհետև քո արած գործը հանդիսավարից բարձր տենց ինչ-որ ուրիշ բան է։ Ճիշտ եմ զգացել։ Պետքա լինես իրանցից մեկը։ Հա։ Միանշանակ իրանցից մեկը։ Հա։ Եթե սենց ասեմ, հյուրերս, իմ պատվիրատու կոչվածները չակերտա որ ասեմ, Հա։ իրանք զգում են, որ եկել են հերթական առիթի, երեկոն չի ստացվում։ Իհարկե։ Ճիշտ ես։ Այսինքն ամբողջ գաղափարը հենց հիմնում է նրա մեջ, որ պետքա լինես ու դառնաս իրանցից մեկը։ Հա։ Այդ ժամանակ քո երեկոն ունենում է ուժեղ հիմք ու դրա վրա ասես դասավորվելով վերջում սիրուն վիշենկա ես դնում։ Իմ Ուժեղ։ նորապսակները իմ ընկերներն են դառնում ամենավերջ։ Հա։ Ու չունեմ տես նորապսակ, որ գնալով ուղևորություն, ուղղակի ժամանակն անցնի վրան, ես ինչ-որ փոքրիկ սիմվոլիկ թեկուզ մագնիսիկ X երկրից չստանամ։ Իսկ էդի մեծագույնս, Գովելի է։ հա, Դա էդի նշանակում է, մեծագույնս որ դու էդի, արդեն հա, ընկեր ես։ Բնականաբար։ Հա։ Այսինքն քո մոտը նենց է, որ ամեն մարդու իր ձևի պատխոդն ունես, այդ մոտեցումը, որ ճիշտ է լինում։ Այն էլ է տենց, որովհետև պիտի հանդիպեմ, քննարկեմ, Հա, իհարկե։ երկու-երեք անգամ այնքան ծրագիրը լրի դասկանալի դասավորենք, որ Մեր Գագիկը հումորից ոնց է, լավ է։ Հա? Շատ լավ է։ Շատ շատ պարզ, շատ շիտակ մարդիկ են, պրի этом իրանք շատ տենց, չգիտեմ, մեր ձևով ասեմ, շատ ավտորիտետով, շատ անունով, բայց դրա հետ մեկտեղ շատ հավեսով, շատ մարդկային, Համեստ ու մարդկային։ շատ մարդկային։ Շնորհակալ եմ, բարեկամս։ Այդ ուզում էի լսել։ Լիքը մարդ կա, այս ճանապարհը բռնելուց, որ պետքա լրիվ գիտակցես գործի նրբությունները, որ մեկ հատ դու մենակը չես կարա սա Հայաստանում ամեն օր 5 տեղ ելնես, դրա համար ես էլ ուզում եմ այնպես ստացվի, որ բոլորը լինեն այդպես։ 7-ի նվերը, սա ասում 7-ի նվերը ես եմ։ Իրականությունից չես փախչի, անակնկալից նույնպես։ Ախպեր բան է, ուրեմն մենք հիմա հաշված վայրկյաններ հետո բարև ձեզ։ Լավ եք, ինչ սիրուն եք երկուստեք կանգնել նույն ձև։ Նկարենք մի հատ ձեզ այտենց։ Շատ գեղեցիկ եք, էլի այդ պահը։ Հա, համաձայնվում եք։ Ես էլ գամ ձեր հետ նկարվեմ, այսենց, սենց, այսենց։ Օ, իհարկե, մեկին կարող էինք բերել, Հարսիկին։ Ալիսային։ Այսպես միշտ սիրուն ժպիտները ձեր դեմքին լինի անպակաս, ժպտալու լիքը առիթներ ունենաք։ Ես ես գնամ անակնկալ անեմ, եթե դեմ չեք, գնում եմ։ Հա, Էդգարը արդեն կարծես թե լրջին է տալիս, սկսի բացահայտել։ Ախպեր, կարող ես թաքցնես, թաքցնես։ Հաշված վայրկյաններ հետո մենք շարժվելու ենք Գյումրի։ Դուք այսօր մեր եթերում կտեսնեք նաև Գյումրին։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, լավ եք, բարեկամներ։ Չէ դե, այս տեսանցից հետո կտեսնեք Գյումրին։ Գյումրի սիրուն քաղաք։ Այ թե մեր բարեկամը հայտարարեր Էդգարը։ Էդգարը։ Արա, ջութակ են նվագում, էլ նկարի ջութակ նվագողին։ Սել ասեմ ուղղակի հեն է, բեմի վրա։ Ասում էի, որ այս ջութակը ուղղակի հոգի է փափկեցնում եւ պատրաստում մեծագույն անակնկալներից մեկին այս երեկոյի։ Հալալ է։ Տղերք ջան, եկեք նկարվենք։ Հələ եկեք։ Դուք երևում է հայտնի եք, եկեք։ Արի դուստե, անունդ ասա։ Գեղամ։ Գեղամ, Գեղամը, Յուրա։ Յուրան։ Արի մոտ ես։ Այս աշթևից մոտ արի։ Անունդ ինչ էր։ Արտուր։ Արտուր։ Ես որ ասենք երջանկություն նորապսակներին։ Նոր փեսան էր աղբեր։ Չէ, Չէ՞։ Ես աղբերն էր։ Հա, Ազապ աղբերն է։ Ազապ աղբերը հենց նոր կադրերում երևաց։ Հալալա, մինչև հիմա Ազապա։ Բա չէ, իմ նման։ Պսակվել եմ, է տղեր։ Երեք հատ երեխա ունեմ, աղբեր։ Հա, ես պսակվել եմ, հա։ Այո։ Ես զգում եմ, որ հիմա Էդգարը կհայտարարի մեր մասին։ Ասեմ, որ այս բացառություն չի կարող ժամանակը։ Վերականգնման թագավորի եղբոր կողմից վերականգնման եւ Ոչ միա։ Իսկ հիմա, այստեղ անակնկալը ներկայացնելու համար ամբողջ պարահամարակը տրամադրում եմ իմ տաղանդավոր շոդավի կնոջս։ Ես հարևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ։ Անի միկրոֆոնը սիրող տրամադրում ես։ Հարգանք դերս բոլորիդ, էդ ինչի ծափեր չտվեցիք, բարձր ծափեր տվեք, 300 հոգի մարդ կան, էս ծափեր տվեք, մեկը մյուսին ուրախացրեք ձեր ծափերով։ Հարևաշող լույս աղջիկ ես։ Հիմա, քանի որ նվերը շատ կարևոր ու գեղեցիկ է, ես մեր թագուհուն եւ թագավորին հրավիրում եմ, գաք այստեղ, եկեք, ու ծափերն էլ չեն ուշանա, ծափեր ենք տալիս, քանի այստեղ են ծափերը չենք մոռանում, որովհետև դրանք ձեր ներկայության միակ վառ ապացույցն են։ Օ, ծափերն ինչ անում, ապրես։ Ես, դու անսահման գեղեցիկ ես, մի վայրկյանում սիրեցի քեզ, լուսավոր երազի պես։ Գալիս են, գալիս են, բան չմնաց։ Ես խոստանում եմ, որ դուք շատ եք ուրախանալու, որովհետև նվերը շատ լավ նվեր է։ Գագիկ աղբեր։ Բայց մինչև նվերին անցնելը երեք, լավ, լավ։ Հիմա ես քեզ կնվիրեմ, չէ, կփոխանցեմ ծաղիկներ, որ դու նվիրես, բայց ժպտա բարեկամս։ Ես զգում եմ, որ ամուսնանալը շատ կարևոր, պարտավորեցնող գործընթաց է, բայց ժպտա ու ժպիտով հաղթահարի բոլոր խնդիրները։ Իրար շատ սիրեք ու բոլոր դժվարություններին դիմանաք։ Իսկ հիմա ճիշտ պահն է, որ նվիրես գեղեցիկ ծաղիկները մեր հարսիկին, Ալիսային։ Երազելով զույգ սրտերը օրոր օրորվում են սիրահարված, իմ աղջկան ոնց ես օծում, ճերմակ, ճերմակ հարսի շորը։ Թող ձեր կյանքի բոլոր կարևոր առիթները և սովորական օրերը այսքան գեղեցիկ լինեն, որովհետև բոլորը եկել են այստեղ հենց այդ մաղթանքներով, բայց քանի որ մեր Գոռը չի կարողացել գալ, եկել ենք մենք ու բերել ենք նրա կողմից ուղարկված նվեր։ Իսկ թե ինչ նվեր, փորձենք գուշակել։ Գուշակում ենք։ Ասա, հա։ Շատ հաճելի է, որ գուշակելու ենք։ Հիմա հələ առաջինը Հարսիկին հարցնենք։ Հարսիկ, ինչ կլինի սրա մեջ։ Օֆսեթ։ Համարյա ճիշտ է։ Հիմա մնում է մեր Գագիկը ասի, ինչ տոմս է։ Դուբայի տոմսեր։ Չէ, այդ ոնց կլիներ Դուբայի տոմսեր, եթե աշխարհը խառնա, կրակում են իրար վրա, ռակետա բանա, կարող է սամոլյոտը տեղ չհասնի։ Ուրիշ տեղ։ Եգիպտոս։ Էլի մոտիկ է, ընդ էլի թռնում են բոմբեր, բայց հատուկ ձեր համար, իմացել եմ, որ ամուսնանում եք այդ սաղ երկրները, ու հատուկ ձեր համար հələ Գոռի պահն էլ կա, էլի, որ Ամերիկա լոս ինքը կապեր ունի, այդ ամեն ինչը դադարացրել է և բարեկամս դու հենց սկզբից ճիշտ ասեցիր։ Գնում ենք Դուբայ։ Շնորհավոր, բարի օրեր ձեզ Դուբայում, թող Դուբայի այցը ձեզ ավելի հարստացնի, սերը շատանա, հասնեք ստե, արդեն արագ երեխեք ա, բան է, էլի։ Էդգար, շնորհակալ եմ ձեզ լավ օր, ծափերը հիմա տենց ենք տալի, որ ես ուրախ գնամ Գյումրի։ Մեր ուրախ ուղևորվում են դեպի Դուբայ։ Գորիկ, մեր շատ լավ ընկերոջ։ Բարեկամ, այո, Էդգար, ես էլ քեզ եմ շնորհակալ, արի, դու էլ չես կարա զապիս անես։ Ես էլ Էդգարին եմ շնորհակալ, որովհետև իսկապես Էդգարը ընտիր հանդիսավար է, Էդգարը պրծավ, այո։ Բայց ինչ ավելի լավ է, լավ, դուք ելաք մեր վիդեոյի մեջ։ Պատկերացնում եք, մտա ասեք թող լայք են։ Ասեք լայք եք։ Հասկացանք, լայք ենք։ Դուք ասեք լայք եք։ Լայք ենք։ Հա, վերջ, գնացի։ Ամեն շատ հեշտ էր, շնորհակալ եմ դուր բացելու համար։ Հիմա մենք ջան։ Ապեր, մեկ ընդ միշտ առ հավետ հիշի։ Մարգարյան Ստեփան։ Լավ։ Ջոգի։ Կմոռանաս բայց։ Չէ, լավ։ Գնանք ախպերս։ Ուղիղ Գյումրի։ Եվ իմ հաշվարկներով 8:30-9 Գյումրի մենք մտնելու ենք զալ, չէ, մինչև զալ մտնել այնտեղ անակնկալում ենք, բարեկամ։ Շնորհակալ եմ բարձր սպասարկման համար, ապրեք, մենք գնացինք։ Ուրեմն 9-ին 15 պակաս ես մտնելու եմ Գյումրի։ Գնացինք։ Բարև ձեզ։ Լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգությամբ հայի։ Արդեն ես ելանք Գյումրի։ Գնում ենք Գյումրի, իսկ դուք չեք մոռանում մեր լայքերը եւ իհարկե Զվարթնոց օդանավակայանը, աշխարհի ամենասիրուններից մեկը, որը հիմա ավաղ չի շահագործվում։ Եթե ուզում ես տրամադրությունը դուղվի լավ հում։